Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտող։ Առավոտ կանող, մի փոքր ներկա բացակա։ Հիմնականում ներկա, քան թե բացակա։ Լավ տրամադրություն, ներկա։ Սցենարը այստեղ ընդդիր նորություններով, լավ երաժշտությամբ, ներկա։ Հյուրեր, ներկա, եւ բարի կամեցող հովանավորներ, կրկին ներկա։ Մենք սկսում ենք։ Սկսում ենք, սիրելի հեռուստադիտող, ես ու դու էլ ներկա, գոնե դա էլ ազ իր հաղորդավարներ ներկա։ Չի ասեցի հաղորդավարներ։ Ա, տեսնես, դուշմանը տնից ա լինում ուրեմն։ Այո, կան եմ անբան։ Այս օր օկտեմբերի 26-ն է, եթե հանկարծ ինչ-որ մեկը մոռացել է, եւ ԱՄՆ-ում գիտես ինչ օր է նշվում, քեզ համար շատ կարևոր օր է նշվում այսօր։ Գրողների օրն է։ Ձոքանչ մայրիկների օրն է այսօր ԱՄՆ-ում։ Դե ասա, ասա, բոլոր լավ բաները, որ մտքի թիմա գալիս են բարձրաձայնի։ Ճակամայից հիշում եմ երկ կատակը ստերեոյթին, որ Հարութն էր Փամբուկչյան երգում, ասում է, իմ զոքանջը շատ լավ գին է, բայց խասյաթը մի քիչ հին է։ Շնորհավորում ենք բոլոր զոքանջ մայրիկներին, բոլոր առհասարակ մայրիկներին, ովքեր ունեն աղջիկ երեխա, եւ մի օր կարող են դնելով ասեցիր մայրիկներին, այդ մայրիկ բառին, հա։ Բոլոր նրանց, ովքեր ունեն աղջիկ երեխա, այսինքն հնարավոր է, որ ինչ որ մի օր դառնան զոհանջ, եթե հիմա դեռ չեն դարձել, մենք դեզ ամեն մենք ես որպես տղամ էլի ասում։ Մենք դեզ շատ սիրում ենք եւ բոլոր այն հումորները անճաշակ, որոնք որ կան աշխարհում, հետ կապ չունեն դեզ հետ, դուք շատ լավն եք եւ ընտանիքի կողքին եք, նորաստեղծ եւ առանձնահատուկ ներնեք Արտուրի բախտը, Գորի բախտը, բոլոր բախտը բերել։ Այո։ Ժամանակն է ինչ անել էս առիթով։ Ըստ երևույթին լսել մի երաժշտություն եւ ուղարկել բոլոր նրանց, ովքեր պաշտոնով զոհանջ են, բնավորությամբ ոչ։ Այո, նման մի բան, գնացինք։ Կես կատակ, ես լուրջ, ավելի շատ լուրջ, քան թե կատակ, բայց եւս մեկ անգամ շնորհավորենք բոլոր նրանց, ովքեր իրենց զոհանջ են համարում, որտեվ Ամերիկայում այսօր նշում են ձեր օրը, իսկ մեր մոտ սովորական աշխատանքային չորեքշաբթի է, որը իրենց մի քիչ փաթ է ենթադրում։ Այո, այո, ոչինչ չի փոխվել, այո, եւ մենք լիահույս ենք, որ զոհանջների մասին երգերը կշարունակվեն, որպեսզի հաջորդ տարի եւս ունենանք հնարավորություն լսելու մի քիչ այլ կատարում, բայց ելի զոհանջների մասին։ Գոնե թե մեկը ես գիտե, երկրորդը իմացա։ Ահա։ Երորդի հերթն է վաղուց։ Ասելով առաջ, հիշեցնենք, որ հոկտեմբերի 26-ն է ու մի քանի կարևոր իրադարձություն անդրադառնանք, որոնք աշխարհում տեղի են ունեցել տարբեր տարիներին այսօր։ Ինչ է հուշում մեզ համաշխարհային օրացույցը։ 1636-ին հիմնադրվում է Հարվարդի համալսարանը։ Օհ, սա կարևոր բան։ 1636 թիվ։ Աշխարհի լավագույն համալսարաններից մեկն է, ինչպես գիտեք, 1863-ին Լոնդոնում հիմնվել է Անգլիայի ֆուտբոլային միությունը։ Ոչինչ չունեմ, այստեղ ասելու լավը հիմնվել է ուրախը։ Չէ, շատ լավ է, որովհետև եթե չհիմնվեր, հիմա ոչ լիգաներ կլինեին, ֆուտբոլային ոչ իհարկե։ Դե լավ։ 1900-ին ինչ է եղել։ 1900-ին Նյու Յորքում բացվում է մետրոյի առաջին գիծը, այս լավան է։ Մետրոյի մասի ամենասիրելի տրանսպորտային միջոցն է, ինչի համար ես շատ ուրախ եմ, որ բացվել է մետրո, առհասարակ որ կա ու ոչ Երևանում կա։ Մինում է գծերը ավելանան։ 1947-ին արևմտյան Ուկրաինայից տեղահանվել է 77,000 մարդ։ 1956-ին ստեղծվում է ատոմային էներգիայի միջազգային գործակալությունը։ Լավ բան է սա։ Այս վերջերս էլ ակտիվացել էին միջայլոց։ Թող որ արդեն չլինեն ակտիվանալու։ 1978-ին առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարարել է ծաղի հիվանդության վերացման մասին։ Իմ հիշելով ես 1990 թվականում ծնվել, իմ հիշելով ես ծաղի հիվանդացել եմ, փաստորեն չեմ հիվանդացել։ Չէ, սա արդեն պատվաստումներից հետո մահացության դեպքերով չի լինում, հաղթահարված է, էլի։ Հիվանդությունը որպես այդպես հաղթահարված է, պանդեմիա չի դառնա եւ այլ եւ այլ, հասկացա։ Լավ։ Հոկտեմբերի 26-ին են ծնվել 1685-ին իտալացի կոմպոզիտոր Դոմինիկո Սկարլատին։ Այո, այո։ 1958-ին Լևոն Ալթունյանն է հայ բժիշկ ծնվել։ 1964-ին ռուսաստանցի հայազգի շախմատիստ Յուրի Դոխոյանն է ծնվել։ 1985-ին ամերիկացի բասկետբոլիստ Անդրեա Բայրնյանին է ծնվել։ Համարյա հայ է, էլի Բարնյանի, կարա Բարյանի, լինես Բարնյանի։ Այն դեռ կա, Կանյանյանն։ Այո։ 1947-ին ամերիկացի իրավաբան եւ քաղաքական գործիչ Հիլերի Քլինթոնն է ծնվել։ Հիշում ենք, թե որ Քլինթոնի, որ Հիլերին էր նա։ Ծնվել են էլի շատ մարդիկ, որոնք որ ծնվել են այսօր էլի տարբեր տարիների ընթացքում, իրենց էլ ենք շնորհավորում, իսկ հիմա ժամանակն է սիրելի հերոստատիտող ընդմիջել մեր եթերը կարճատև գովազդով, հետո կվերադառնանք, կխոսենք, կբլբլանք, կլինենք դες հետ։ Ինչպես ասվեց, գնացինք։
Կրկին ասենք բարելույս բարեկամներ, առավոտ է, չորեքշաբթի առավոտ, եթե շատերդ այսպես ընկել եք աշնանային արձակուրդները, եթե բից եվ ուզում եք մի փոքր երկար քնել, ապա պիտի գանք ձեզ տխրեցնելը, որ ինչքան ռեժիմով ապրեք, այդքան ավելի լավ կլինի։ Բացի դրանից, չմոռանանք, որ վաղ թե ուշ ձմեր է գալու, քանի դեռ արևային եղանակ է, լավ տրամադրությունը, մի տեսակ շարժվելն է անգամ բարդ, ասելս ինչ է, քանի դեռ լավ եղանակ է, առավոտ եղանակ է, առաջարկում ենք ձեզ ակտիվության մասին ֆիզիկական չմոռանալ և հենց այդ պատճառով յուրաքանչյուր աշխատանքային առավոտ ձեզ հետ ֆիտնես ենք անում։ Այո, գնանք ինսպորտ, հասկանանք, թե այսօր մեր գործընկերները ինչ մարմնի որ հատվածի շուրջան վրա են աշխատում։ Ամեն անգամ էս ասում է։ Դե բայց կարևորը չի մնա։ Մարմնի որ գնանք առողջանալու ինսպորտ բարեկամներ։ Բայց այն մեջքի մկան կա, ոտքի մկան կա։ Ոքես բան։ Որոշում չկա։ Բարի լույս, սիրելի հեռուստատեսողներ, այսօր ևս եկել ենք ինսպորտ մարզ առողջարանային համալիր, որպեսզի մեր առավոտը սկսենք մարզումներով։ Դե ինչ, հետևեք մեզ։ Բարի լույս, նազելի։ Բարի լույս։ Այսօր ես եւ մեր հեռուստատեսողը մեր առավոտյան մարզումները վստահել ենք քեզ։ Ուզում եմ մի քիչ պատմես, այսօր ինչ վարժություններ ենք անելու, ինչից ենք սկսելու, ինչի համար է այն օգտակար լինելու։ Մեծ սիրով։ Ուրեմն այսօրվա վարժությունները, որ նախատեսել ենք ձեր համար, լինելու է նստատեղի մկանների համար, նաև թեթևակի ինչ որ չափով աշխատացնելու է մեջքի ներքևի հատվածի մկանները, բայց ավելի շատ կենտրոնացած է նստատեղի մկանների համար։ Մենք այն կատարելու ենք երկու տեսակի մեջ, դեպի հետև եւ դեպի կողք ենք աշխատացնելու, եւ հուսան, որ շատ ազդեցիկ կարող եք օգտագործել եւ տան պայմաններում կատարել այն, ան կարող եք կատարել թե ինչ որ աթորի վրա հարմար տունը, բայց ցանկալի է հատակին լինի, որ հավասարակշռությունը չկորցնեք։ Արի սկսենք միասին։ Գնացինք։ Ուրեմն դիրքավորվում ենք, այ այսպես, ծնկների վրա եւ ձեռքերի թաթերի։ Ցանկալի է, որ ձեռքերի թաթերի լայնությունը եւ ծնկների լայնությունը լինեն միահավասար։ Հենվում ենք մի ծնկի վրա, մեջքը լրիվ ֆիքսած վիճակում ենք պահում, այսինքն իրան շատ չեն կորտալիս դեպի ներքև կամ չեն կարճացնում վերև։ Լրիվ ընթացքում ֆիքսած պահում ենք մեջքը, հենվելով մի ոտի վրա, մյուս ոտը կամ անց քաշում ենք դեպի որովայնը եւ ուղացնում ենք դեպի հետ։ Շարունակում ենք այն վարժությունը եւ բարձրացնելով ծկում ենք նստատեղի մկանը։ Կարևոր հանգամանքներից նաև այն է, որ երբեք վզի հատվածը չեն կախում դեպի ներքև։ Ողնաշարը լրիվ ընթացքում պիտի լինի նույն դիրքում եւ միաչափ։ Իսկ այս վարժության ընթացքում երբենք շնչում եւ երբ արտաշնչում։ Ցանկացած վարժության դեպքում արտաշնչում ենք այն ժամանակ, երբ որ ուժ ենք արտադրում։ Այս վարժության ընթացքում, երբ որ ոտը բացում ենք դեպի հետ, արտաշնչում ենք։ Լրիվ ընթացքում մեջքը պիտի լինի ֆիքսած եւ ամուր։ Բարձրացնելով նստատեղի մկանները ծկում ենք։ Կատարելով մի ոտը, հետո հանդարտ փոխում ենք մյուս ոտի։ Նաև ցանկալի է, որ ամբողջ ընթացքում որովայնի մկանները լինեն ֆիքսած, որպեսզի խուսափենք մեջքը դեպի ներքև շեղելուց։ Ուրեմն այսպես, հիմա անցնում ենք վարժության մյուս տեսակին, որը ավելի աշխատացնում է նստատեղի կողային հատվածի մկանները։ Գնացինք։ Նոր են էլի մեջքը ֆիքսում ենք, հենվում ենք մի ոտի վրա, մյուս ոտը 90 աստիճան ծալած կամած բարձրացնում ենք կողքից։ Կարևորը այս վարժության ընթացքում, որ չենք շեղում մեջքը եւ շատ չենք հենվում հակառակ ոտի վրա։ Մեջքը ուղիղ ենք պահում դեպի դիմաց։ Եվ կենտրոնանում ենք նստատեղի կողային հատվածի մկանների վրա։ Բոլոր ընթացքում նորեն ֆիքսած ենք պահում որովայնի մկանները, որպեսզի խուսափենք մեջքը դեպի ներքև կախել։
Այ այսպես, ուրեմն այս վարժությունները ավելի էֆեկտիվ եւ բարձ դարձնելու համար օգտագործում ենք ավազով քաշերից, որոնք ամրեցվում են ոտերի կոճերի հատվածին եւ մեզ օգնում են ավելի բարձ եւ էֆեկտիվ դարձնելու այս վարժությունները։ Շնորհակալություն Նազելի, վստահ եմ եւ ինձ եւ մեր հերոստատի տողին նոր ուժերն եւ նոր լիցքեր պարգևեցին, որպեսզի օրը սկսենք թարմ ուժերով։ Դե ինչ, մեր մարզումները ինչպես արդեն նշել ենք, լինելու են շաունակական, հետևեք մեզ և մարզվեք մեզ հետ։ Այո, շարունակական են մարզումները եւ մեր տրամադրությունները շարունակական դրանք բարձրացնեն, ոչ միայն տրամադրությունը, այլև ինքնազգացողությունը։ Այո։ Շնորհակալություն մեր գործընկերներին ինսպորտի, այսպային մեր գործընկերներ ասելիս նկատի ունենք նաև Աստերիա դեղատների ցանցը, օրինակ։ Այո, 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 մեր հորդման հովանավորն է Աստերիա դեղատագործական ընկերությունը, ինչպես արդեն ասացինք, սիրով ուզում ենք տեղեկացնել, որ բացի դեղատնային ցանցից, որ Արտուրը նշեց արդեն, գործում է նաև Աստերիա օնլայն դեղատունը, որից կարող եք օգտվել զանգալով 012-800-900 հեռախոսահամարով, կամ էլ կարող եք պատվեր գրանցել astera.am կայքի միջոցով, եթե հարմար չէ գնալ ֆիզիկապես դեղատուն եւ ձեռքբերել որևէ այսպես ֆիզիկական ներկայացումը երկրորդ պլան է մղվում։ Մեր հաղորդման գործընկերն է նաև Աջափնյակ ստոմատոլոգիական կլինիկան, որը առաջարկում է ատամնաշարի էսթետիկ տեսքի ամբողջական վերականգնում Հայաստանում հազվադեպ կիրառվող կերամիկական վինիրների միջոցով։ Առավելությունները շատ են, օրինակ պատրաստվում է բժշկական ճենապակուց, շատ-շատ նուրբ է, ամուր, չի պահանջում ատամի խորը մշակում, երկարադիմաց կունը պարունակում են ավելի քան 50 գույն, այսինքն հնարավորություն է տալիս ընտրել հնարավորինս բնականը, գեղեցիկը ու մեկը, որը որ չգիտի, որ դրանք վինիրներ են, երբեք չի հասկանա, որ որևէ միջամտություն է տեղի ունեցել։ Շատ առողջ է, գեղեցիկ է, բայց խիստ բնական։ Այո, ստոմատոլոգիական խորհրդատվությունը այստեղ անվճար է, մանրամասների համար կարող եք զանգահարել 010-38-00-89 ներքին 1 հավաքելով կամ 091-38-00-89 հասցեն ավելյան 8 կոտորակ 1։ Այստեղ ֆիզիկական ներկայությունը իհարկե պարտադիր է։ Այո, ուզենք թե չենք պարտադիր է, առանց ձեր ներկայության դժվար թե ատամների շուրջ աշխատանք հնարավոր լինի անել։ Մեր հաղորդման գործընկերն է նաև ինսպորտ մարզարողջարանային համալիր, որ գործում է 2018 թվականից, համալիրը ներառում է մարզադահլիճ, ջրի մաքրման քառաստիճան, ֆիլտրման համակարգով, լողավազան, ութ-լողուղիակով, կարդիոպարապմունքների, մարտարվեսների, խմբային մարզումների, յոգայի, մանկական սրահներ, ակումբում գործում է սպա կենտրոն, խանութ, սրճարան, ամեն ինչ, ինչ հարկավոր է ձեզ։ Համեցեքին սպորտ, որտեղից ամբողջական համալիր փաթեթով կարող եք օգտվել ամեն ինչից։ Առողջ ու գեղեցիկ վերադառնալով այո ձեր գործերին։ Այո, եւ հիշեք կարևորը, հասցեն Պարոր Սևակ 8 կոտորակ 3 հեռախոս 044-44-94-49։ Այո։ Եվ իհարկե մեր Այոն, սա ոչ թե Այոն համաձայնության նշան է, այլ Այոն մեր գործընկերն է։ Պրոլոգն է գործընկերի մասին խոսելու։ Մեր գործընկերն է Pizza Այոնն է, որը Հայաստանում նախադեպ ճանաչող առաջարկով է հանդես գալիս այսու հետ ձեր սմարթֆոններում կարող եք ներբեռնել Pizza Այո հավելվածը եւ ցանկացած վայրից պատվիրել ձեր նախընտրած պիցան։ Բայց աննախադեպ կանոմ է նրանում, որ կարող ես ոչ միայն պատվիրել, այլև հավաքել, պատրաստել, ուղարկել ընկերոջդ։ Հավաքել ասելով նկատի ունենք ընտրել բաղադրիչները, որով պատրաստված կլինի ձեր պիցան։ Պիցան հավաքում են, չէ՞։ Սկզբից գնում է խմորը, հետո գնում է բաղադրիչները, հետո գնում է ձեթը։ Պարզ դարձավ, չէ՞, որ Արտուրը գիտի ինչպես դա արդեն անել, մի քանի անգամ ասել է ծառայել։ Ունեցեք ձեր սմարթֆոնում, ունեցեք Pizza Այո հավելվածը եւ կարողացեք ցանկացած ժամի լինել կուշտ։ Կուշտ եւ առողջ սնունդ, այո։ Դե իսկ հաջորդ սյուժեն, որին ուզում ենք անդրադառնալ, նորից խոսում եմ մեր հովանավորի մասին, պատմելով նրանց առաջարկած ապրանքատեսակից որևէ մեկի մասին։ Աստերի անկերության որակյալ ապրանքանիշի մասին հենց հիմա տեսանյութով։ Կցանկանամ ձեզ ներկայացնել Propolia ֆրանսիական բրենդի վերականգնող շիճուկը։ Հարթ եւ միատոն մաշկ ունենալը ավելի քան իրական է։ Անհրաժեշտ է ուղղակի Propolia ֆրանսիական ապրանքանիշի շիճուկը համապատասխան քանակությամբ տարածել մաշկի գրգռված հատվածներում, ճաքերի կամ ակնեի հետքերի վրա։ Propolia շիճուկը պատրաստված է մեղվակաթի եւ հիլարանային թթվի հիմքի վրա։ Այս շիճուկը պարունակում է ամենահայտնի բնական հակատարիքային ակտիվ բաղադրիչների կոնցենտրացիան, որոնցից են ձիու շագանակը, կանաչ սուրճը, հիլարանաթթուն։ Մաշկը դարձնում է փափուկ եւ առանցական, բայց նաեւ ավելի հարթ եւ ամուր։ Հիմնովին խոնավեսնելով մաշկը, հիլարնային թթուն կարող է պայքարել թե զգայնության եւ թե մաշկի վաղահաս տերացման նշանների դեմ։ Շիճուկի խոնավեսնող հատկությունների շնորհիվ մաշկը ակնթարթորեն ձեռք է բերում պայծառ, հարթ եւ երիտասարդ տեսք, ապահովելով լիֆտինգ էֆեկտ։ Propolia վերականգնող շիճուկը մաշկի խնամված տեսքը վերականգնելու ամենաարագ եւ արդյունավետ միջոցն է։
Ah, e carevor informația n-ai mai gort în gheroj gormit, e fi mai voci, pacas carevor informația bolor ne lansa mar. Ofer aprom în Hayastanum. Ofer octvum în electrocan. Hayastanum e voci antarum. Hayastani electrocan sanser pac barnet irakan în gheroțiune, te recatume vor octembrie, sam vețin ai sincă n-ai sor, planain, norocman așa tankner irakan a salut nepatakov, jamana ca vor apesc că dat arăți fie electramata care arumă, Yerevanum, ev marzerum. Vor o șorgean în bâna care voci am voci Yerevanum, voci bolur marzerum, m-am rămas în informația, am pogoțnere și încheri hamarnere, grivață ca aici, vor pesi și ați jamana că չխելեն կարող եք այցելել նայել ամեն դեպքում տեղեկացված եղեք որ պլանային անջատումներ կան։ Գնանք առաջ բարեկամներ, հաջորդ տեսանյութը, որը պատրաստել են մեր գործընկերները, ամենահետաքրքիր փաստերի մասին է։ Օրինակ, դու գիտեիր, որ Եգիպտոսում ամենանուրբ կենդանին համարվում է Միաուն. Ամենասուրբը ես կասեի համարվում է Քիսոն, այո, համարվել է գոնեթե, վստահաբար արաբական թվերը, ինչպես գիտենք, գոռը ինձ պատմել այդ մասին շատ վաղուց, որ բացարձակ արաբների մասին իրենց հետ կապ չունի, այո, հնդիկներն են իրականում, դրա հնդիկ ժողովուրդներն են ստեղծել ու մի շարք փաստեր, որոնք որ մենք գուցե ինչ-որ տեղից լսել ենք, մոռացել ենք, գուցե չենք էլ լսել, հիմա հնարավորություն ունենք հաջորդ տեսանյութում հավաքական կերպով ինֆորմացվելու այդ մասին։ Գնանք զարմանալու, հենց այսպես էլ վերնագրենք այն։ Այս տեսանյութը, որը մենք ձեզ համար պատրաստել ենք, ներկայացնում է աշխարհի տարբեր հատվածներում եղած հետաքրքիր զարմանահրաշ պատմական փաստերը, տարբեր ոլորտներին վերաբերվող։ Այն թույլ կտա համալրել գիտելիքների սեփական ուղեբեռը, ինչպես նաև այս մի քանի րոպեն անցկացնել հետաքրքիր։ Այսպիսով ձեր առջև ամենայուրահատուկ պատմական փաստերն են։ Պարզվում է, որ անցյալ դարի 20-ական թվականներին կիրառվել են ձեռքի ժամացույցներ, որոնց ներսում մատյանների ձևաչափով տեղադրվել են մանրանկարչական աշխարհագրական քարտեզներ։ Հետաքրքիր է, որ Աբրահամ Լինքոլնը հրամայել է ստեղծել գաղտնի ծառայություն իրեն գնդակահարելուց ժամեր առաջ։ Պատմության մեջ ամենակարճ պատերազմը Անգլիայի և Զանզիբարի միջև է եղել և տևել է ընդամենը 38 րոպե, դե իհարկե այդ պատերազմում հաղթել են բրիտանացիները։ Հին Եգիպտոսում կատուները համարվում էին սուրբ կենդանիներ։ Երբ ինչ-որ մեկի կատուն սատկում էր, ընտանիքի բոլոր անդամները սափրում էին իրենց հոնքերը ի նշան սքի։ Հետաքրքիր փաստ է, որ նախահեղափոխական Ռուսաստանը համարվում էր աշխարհի ամենաչխմող երկրներից մեկը։ 1952 թվականին Ալբերտ Էյնշտայնը կարող էր դառնալ Իսրայելի նախագահ, սակայն գիտնական ինքնակամ հրաժարվեց այդ պաշտոնից։ 1720 թվականի տնտեսական ճգնաժամի գագաթնակետին բրիտանական խորհրդարանը քննարկում էր բանկիրներին օցերի պարկերի մեջ դնելու և գետը նետելու օրինագիծը։ Հետաքրքիր է, որ արաբական թվերը ոչ թե արաբներն են հորինել, այլ հնդիկ մաթեմատիկոսները։ 1952 թվականին Լոնդոնի մեծ մշուշի ժամանակ քույրերն օգնեցին մարդկանց գտնել իրենց տան ճանապարհը, քանի որ միայն նրանք կարող էին շոշափել։ Զարմանալի է, որ հերոինը ժամանակին երեխաների մոտ օգտագործվել է որպես հազը զսպող միջոց։ Մեծ Լեոնարդո դա Վինչին շուկայից վանդակի մեջ գտնվող կենդանիները գնել նրանց ազատություն պարգևելու համար։ Դուք գիտեիք, որ Իսլանդիայի խորհրդարանը համարվում է մոլորակի ամենահին գործող խորհրդարանը։ Նա սկսեց աշխատել դեռևս 930 թվականին։ Ըստ գիտնականների, հայտնի փարավոն Թութանհամոնը սանդալներով գուրպաներ է հագել։ Զարմանալի է, բայց այն վայրը, որտեղ Հուլիոս Կեսարը դնակահարվել էր, այժմ կատուների համար սրբավայր է։ Ռոմեական կայսր Կալիգուլան այնքան էր սիրում իր ցիուն, ինչի տատային, որ նրան շնորեց ռոմեական քաղաքացիություն, իսկ հետագայում նույնիսկ սենատոր դարձրեց։ Allow me to introduce Insulatus, a new senator of Rome. 19-րդ դարում ատամնաշարը պատրաստում էին մահացած զինվորների ատամներից։ Հետաքրքիր փաստ է, որ միջերկրական ծովի հատակին հայտնաբերվել են ավելի քան 200 հնագույն բնակավայրերի ավերակներ։ Հին Հնդկաստանում մեր պարկությունից առաջ 5-րդ դարում մարդկանց տներում արդեն կոյուղի կար։ Քյոփսիբուրգը աշխարհի 7 հրաշալիքներից միակն է, որ պահպանվել է մինչ օրս։ Օլիմպիական խաղերը երբեք չեն անցկացվել Աֆրիկայում և Անտարկտիդայում։ Բնական է, որ այս ցուցակը կարելի անվերջ շարունակել։
Բայց արդյոք որ կատուների միստիկան դեռ որ հնամյա դարերից գալիս է մինչ այսօր եւ դեռ կշարունակվի այն դուք կատուներ։ Ինչ ասում են կատուների մասին, այն ինչ լսեցինք, այն որ կատուն աստոթաշկինակն է, շատ շարունակել շարունակելով զարմանալի միտք, ասեմ որ աստվածաշնչում գետ 1 բառ չկա կատու կատվի մասին, գետ 1 բառ։ Բայց ամեն դեպքում էական չի թե որտեղ ինչ է գրված այս դեպքում, կատուները ապրում են մեզ հետ ու մեր կողքին եւ մենք պիտի հոգատար լինենք բոլոր կենթայիների նկատմամբ, այս պահին խոսում ենք կատուների մասին, կատուների նկատմամբ եւս։ Եվս, այո։ Շարունակենք մեր եթերը ու ժամանակն է լսելու ինչ ըստ քեզ։ Միշտ լավ երաժշտություն, միշտ ժամանակն է։ Ժամանակն է։ Ես օրինակ շատ եմ սիրում իհարկե Կոհենին, բայց Անին ավելի շատ է սիրում։ Իսկ մենք այսպես կարվում ենք, որ առավոտվա համար որն է ավելի այսպես քնից արթնացնող այս տիպի երաժշտությունը, թե Բիթերը մի քիչ ավելի արագը տեմպը, Անին ասաց, որ իրեն այս երաժշտությունը։ Ինձ համար իդեալական է, այո, եւ շատ էսթետիկ է ու շատ լավն է ու այսպես սրտից դարման է, մի խոսքով ինձ շատ է դուր գալիս էս ոճը։ Եթե ձեզ սիրելի հերոսայտող ինչ որ կոնկրետ նախասիրություններ են ավելի հետաքրքրում երաժշտական, կարող եք մեզ գրել եւ մենք դեմ չենք եթերից կերկենք, հա։ Որ երկենք հաստատել ոչ մեկ մի 5 օր չի քնի, այդքան էլ լավ չեն երգում, բայց դեմ չենք լսելու այն, ինչ նաև ձեզ է հետաքրքիր, ինչևէ անցնենք առաջ հանգիստ թողնելով երաժշտական թեման։ Կարծում եմ գովազդի ժամանակն է։ Այ, այ այ ուրիշ, այ այս ուրիշ, այո, գնացինք բարեկամներ, գնանք գովազդի վերադառնանք։ Բա շատ են էլ պակաս երաժշտական գուրմաններին չի հրապուրում իր եւ երաժշտությամբ եւ տեքստով։ Հաստատ համաձայն եմ, այո, այո, համաձայն եմ ինքն է։ Հիմա խոսելու են երաժշտության մասին, էլի, այո, սիրելի հերոսայտող, շատ իրականում հուզական թեմա է, որ հիմա պիտի բարձրաձայնենք։ Եկեք անցնենք առաջ, անցնենք հյուրերին ու հետո ընթացքում հասկանանք, թե ինչի մասին է խոսքը։ Մեր տաղավարում է Հայաստանի Հանրապետության Մշակույթի վաստակավոր գործիչ երաժշտագետ խմբավար Մանկավար Նաիրա Գյուրջինյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այո, եւ վիրաբույժ Գևորգ Գրիգորյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարի լույս։ Նախ ուզում եմ հասկանալ, որ պահից երաժշտական աշխարհում ձեր համագործակցությունը այսպես ստացվեց, որովհետև մի քիչ անսպասելի համագործակցություն է գուցե թվում։ Այո, որովհետև ինչքան երաժշտության մասին տերմիններ եւ պաշտոններ կան Տիկին Գյուրջինյանը ունի, ինչը որ չի կարելի ասել։ Վիրաբույժը մի քիչ անսպասելի է մեզ համար, որ պահին ինչպես, ինչու։ Դա արդեն շատ երկար տարիների համագործակցություն է, քանի որ Կիլիկյանով երբ որ ճանապարհեցին Եվրոպայի շուրջը, այնտեղ վերադառնալուց հետո ճանապարհությունն ավարտելուց հետո կարծեմ ծնվեց նոգա հիմնավակ երգը բարերը, որը իհարկե տոգորված էր այդ ամեն ռոմանտիկայով, ճանապարհության հետ կապված, փոթորիկներ, արև, լույս եւ այլն եւ այլն։ Եվ հետո այդ երգը խոսքերը գրելուց հետո գորի միջոցով դուրս եկա մեր պրիմադոննայի վրա։ Ինքը որպես գոր խոսքը մեր սիրելի Գոր Գլումի մասին է։ Այո, եւ Նաիրան գրեց այդ երաժշտությունը, եւ հետո տեսա հոլովակ ստեղծվեց, մենք այդ սկսեցինք համագործակցել։ Դրանից հետո եւս երկու երգ, մեկը երկու մանկություն վերնագրով էլ լի մի երգ։ Հա, ես այդտեղ մի փոքր ինչ ասեմ, շփոթմունքի մեջ ընկա։ Ես դա գրել էի Եվրո տեսիլի, մանկական Եվրո տեսիլի համար, մտածելով իմ կարծիքով, որ 10-ի համար, որ դա կգնա, բան զանգահարեցի, ասացի, որ այսպեսի երաժշտություն երգ կա, բայց միայն բարերն էր դեռևս։ Ինչ շատ մեղմ ասած կոպտեցին, ասացի, որ մենք դրանով չենք զբաղվում, ձեր երգերը մենք չենք կարդում, մեզ պետք չի դա այս ձևով։ Ես չգիտեի ընդհանրապես։ Հետո Զարտուղի ճանապարհներով իմացա, որ նրանք ուզում են պատրաստի երգ, պատրաստի կատարում, դու կարող ես ինքդ գրել, կարող ես ինքդ ելույթ ունենալ, ամեն ինչը։ Բայց պատրաստի մի պատրաստի։ Եվ Նաիրա Գյուրջինյանը գրեց արդեն երաժշտությունը, դրանից հետո մենք արդեն չենք կարող ներկայացնել, որովհետև մի անգամ համերգային կատարումը եղել է, իսկ դա պայմանավոր է։ Պայմանավոր է, առաջին անգամ այդպես պետք է ինչ արի։ Եվ երրորդ երգը, այս երգը խոցված կա կաչներ, որը սխալմունք կա, թե դա գրվել է այս պատերազմից հետո,
բայց փաստորեն այն գրվել է 7 թվականին, 2007 թվականին, երբ որ անցած 2007-ին, արա 2007 թվականին, երբ որ անցած պատերազմը վերապրել էի, անցել էի դրա միջով, տեսել էի այդ ամեն ինչը, եւ այդ երկը երկար ժամանակ մնաց իմ մոտ որպես նո չգրված ինչ որ չկայացած։ Գևոր, բայց դուք ինձ զանգեցիք, ես նահանգներում էի, դուք ինձ զանգեցիք հենց պատերազմի ժամանակ։ Վերջին պատերազմի ժամանակ, հա, ու խոսքը գնաց, ես դրա համար մտածեցի, որ հենց դուք այնտեղ եք, դուք ներկա եք եւ հենց այդ ժամանակ գրվեց այդ տեքստը։ Իսկ ինչ վերաբերվում ամենք միասին մեր աշխատելը, ես այսօր այս հենց այս կարիդորով սենց դեպի ձեր տահավար շարժվելուց ոնց որ վերհիշեցի այդ ամենը, որտեվ ես ու Գորը գալիս էինք X-Factor-ի սիոնկաների համար, եւ ինքս սենց այս կարիդորի մեջ սենց ճանապարհին հանում է ինչ որ թերթիկ, ասում է, նայեր, հայրիկս գրել է տեքստ ու խնդրել է, որ դու երկ գրես։ Ես ապշել էի, ասեցի, գրու, իսկ ինքը ինչ գիտի, որ ես ընդհանրապես ինչ որ երաժշտություն եմ գրում, ասում, այդ մեկը արդեն այդ է նիկամնի։ Գիտեք, այստեղ եկեք հասկանանք, ինչպես է ստացվում, սկզբից երգի համար պիտի լինի տեքստը, թե պիտի լինի երաժշտությունը, որտեղ սա հավն էր սկզբից, թե ձուն, ոնց որ թե նույն մեծ փորձ ունեմ այդ ոլորտում, բայց իմ պատկերացումով հետեւյալը մարդը գնում է, անտառում գտնում է մի եղևնու սերմ, աճացնում է այդ եղևնին, ինչ-որ գեղեցիկ ծառ, այդ ծառը բերում տալիս է կոմպոզիտորին, կոմպոզիտորը սկսում է զարդարել այդ ծառը, հետո այդ ծառը տալիս են երգիչին, նա վառում է լույսերը և ներկայացնում է հանրությանը։ Մոտավորապես երգի ծնունդը ես այսպես եմ պատկերացնում, այսինքն կարկասը իհարկե հիմքը պետք է լինի բառերը, չնայած կան երգեր, որոնք բառերը ոչ մի իմաստ չունեն, լա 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 լա, բայց եթե կա հիմքը բառերի տեսքով ինչ որ մեկին հետաքրքրվում է, երաժշտությունը արդեն զարդարանք է, երաժշտությունը արդեն կարգավորում է եւ կանոնավորում է նրա ամբողջ էությունը, իսկ երաժիշտը իհարկե երգիչը երբ որ արդեն բեմի վրա ներկայացնում է, դա արդեն արվեստի գործ է դառնում, լավ թե կամ վատ, դա արդեն որոշում է կանգնեցնում։ Ընդհանրապես, Գևոր ջան, բոլորը նախընտրում են գրել երաժշտություն, հետո տալ տեքստի հերթ։ Հիմա այսպես հակադիր համատականներով միանգամից։ Որովհետև ասում են, որ բառերի վրա երաժշտություն գրել ավելի բարդ է, ճիշտ է գրել երաժշտություն, բայց Գևորգի դեպքում իրոք Գևորգի գրված բառերը, չնայած նա վիրաբույժ է, բայց այդքան խորություն կա, ու այնտեղ չկա, там нету стихотворной формы, куплет, припев. Այդ մի պատմվածք է, որը պետքա պրոստը նա դակունուցով էտը։ Իրականում մենք արդեն գիտենք ինչի մասին է խոսքը, կարծում եմ ձեզնից էլ շատերը սիրելի հերոսայտող, բայց առաջարկում եմ հիմա լսել այո այս երգը, թե ինչի մասին ենք խոսում, հետո վերադառնանք ու շարունակենք զրույցը այդ մասին։ Oh,
Եվ այո, եւ պոետիկան այստեղ համընկնող եւ երաժշտությունը, ըստ երևույթին, սա այն իդեալական համադրությունը, երբ որ տեքստն ու երաժշտությունը իրար հետ են, ինչպես նշվեց այս ամենասկզբից, կան երկեր, որոնց տեքստը այդքան էլ բարձ չի, թե ինչի մասին է խոսքը, որոնք որ ցավոք ավելի շատ են։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, որ երկեր նաեւ թեփ տվող, ինչքան էլ որ հուզական էր բնականաբար, եւ որտեղ չէիք օգտագործել զուռնան, դուդուկը եւ տարբեր փայտափողային հայկական նվագարաններ։ Ես արդեն մի անգամ Գևորգին ասել եմ, կներեք, մի փոքր ուզված եմ, ոնց ենք մենք դες հասկանում, չգիտեմ որ երբ անգամ եմ երգը լսում, ես պրոստը համերգին, որ կատարեցին երեխաներ այս երգը, ես ուղղակի ասեցի, ես չգիտեմ ինչ մարդ պետքա տեսնի այդ պատերազմի ժամանակ, որ ծնվի նման տեքստ, որովհետև իրոք տեքստը ինչքան դաժե համերգների ժամանակ երեխաները չեն կարողանում միջև վերջ կատարեն, որովհետև երկրորդ կուպլետից հետո իրանք սկսում են հուզվել, լացել ու սենց հուզական ավարտում են երգը, իհարկե երգում են, բայց շատ իրոք շատ բարդ է, համերգին կատարել են երգը Ջեզլ ստուդիայի Օջի խումբը եւ Ջեզլ խումբը, մեր իմ մեծերը, եւ ես ուզում եմ ասեմ, որ չգիտեմ, ես շատ շնորհակալ եմ այն մարդկանց, որոնք իմ կողքին էին, որովհետեւ դուք գիտեք ինչ բարդ է այսօր այդ ամենը, իմ Կարեն Սևակին, որոնք մի վարքյան ես ու Գորը, որ դիմեցինք նրանց արանժրովկայի համար, առանց կասկացի, անգամ մի վարքյան չմտածելով, ասեցին կլինի, անպայման մենք, չնայած մեր զբաղվածության, այդ գործը կլինի ու մենք դա կանենք, եւ իհարկե Արա Հազարյանին, պրոդյուսեր եւ ռեժիսոր, որին էլի դիմեցի, ասեցի, գիտես, մենք իրոք գումար չունենք տեսահոլովակ նկարելու, ինքը ասեց, այդ երկին պետք չէ տեսահոլովակ, այդ կադրերը, որը ես ունեմ համերգային, ես կհամադրեմ քրոնիկային, եւ այն վերջի է դրոնով նկարած իրա կադրերը արդեն, այդ պոլեմակով ի տակ դալե, այդ չգիտեմ, ինձ թվում է դրանից ավել այս երկի համար, ինձ թվում ոչ էլ ինչ-որ բան պետք էր, ես բոլորին շատ շնորհակալ եմ, կա մի խոսք, «Не имей 100 рублей, имей 100 друзей», ու որ այս դեպքում կոկողքին կանգնած են մարդիկ, դու էլ ես ուր զգում, բայց ես շատ կուզենայի, որ նման երկերի պետք չլինի ընդհանրապես, ոչ Հայաստանում, ոչ աշխարում, թող չլինեն նման երկեր, բայց մի լավ խոսք կա, որ մշտընջենական լաց չի լինում, պայքարն է մշտընջենական, եւ սա էլ պայքարի յուրատեսակ ձևը, կարծում կհամաձայնեք ինձ հետ, որ խոցված կակաչները վաղ թե ուշ, ավելի շատ վաղ, քան թե ուշ, իհարկե վերականգնվելու են, ծաղկելու են եւ կրկին ունենալու ենք այն, ինչը որ ժամանակին ունենք, ժամանակի խնդիր է միայն, ըստ ամենայն։ Պարոն Գրիգորյան, ձեզ էլ իհարկե ուզում եմ ձեզ համար մի մեծ ցանկություն ունեմ, չէ՞ որ մենք վերջին տարիներին, քանի որ Գորի հետ շատ ենք համագործակցել ու գիտեինք պատերազմի
Երևանի յուրաքանչյուր օր, որտեղ եք գորը, որտեղ եք դուք, ու գիտենք թե ինչ մեծ աշխատանք եք դուք արել ու անում անկախ տարիքից, անկախ ամեն ինչից դուք շարունակում էիք լինել Մարտի դաշտում ու փրկել մեր տղաներին։ Ուզում եմ ցանկանալ, որ որպես բժիշկ ձեր կարիերան շարունակեք խաղաղ պայմաններում, որ կարիք չլինի այնտեղ շատ արագ կողմնորոշվելու եւ այլն, ու որ շարունակեք գրել ու ստեղծագործել ոչ պատերազմի մասին, խաղաղության արևի աստղերի ինչի մասին ուզում եք։ Անչափ շնորհակալ ենք ձեզ, ասում եմ, չգիտեմ որերորդ անգամ եմ ես այս երգը արդեն լսում, տեսահոլովակը, որը շատ մինիմալիստական էր, բայց շատ հուզական էր լսում, ու ամեն անգամ արցունքներ ու հետո չես կարողանում շարունակել անգամ միտքդ։ Շատ շնորհակալ ենք ձեզ համակարգությանը։ Ձեզ ձեզանից ենք շնորհակալ, իրոք այս ջեր մտնոլորդը շնորհակալ եմ, որ անդրադարձակ այս երգին, որովհետև չգիտեմ, կարևորում եմ այս երգը ես այսօր, եւ խոնարհվում եմ մեր բոլոր տղաների եւ մայրերի, ծնողների առջեւ։ Այո։ Եվ վերջում պիտի հենց դա էլ ասենք, ձեզ շնորհակալություն հայտնելով, նաեւ տղեկ ջան, ձեզ ենք շնորհակալ, շնորհակալություն ամեն ինչի համար, շնորհակալություն, որ մենք կանք։ Կանք եւ այս պահին գնում ենք շարունակելու եթերը։ Ինչքան էլ որ խտացած է հույզերը այստեղ, անի հատկապես քարոգան, բայց պետք է շարունակենք։ Պետք է շարունակենք, հիշեցնեմ, որ մեր տաղավարում էին Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ երաժշտագետ, խմբավար, մանկավար, մեր սիրելի Նաիրա Գյուրջինյանը եւ իհարկե վիրաբույժ, արդեն կարող ենք ասել մի քանի երկերի հեղինակ, սպասում ենք նոր ստեղծագործությունների ձեզնից, Գևորգ Գրիգորյանը մեզ մոտ այս պահին կլինի կոմերցիոն դաթար, իսկ դուք այդ ընթացքում կհասցնեք եւս մեկ անգամ լսել այս երաժշտությունը YouTube-ում, հասանելի է։ Գնացինք։ Վերադարձան գովազդից բարեկամներ, ոնց որ ցտեսացում մրցակցում ենք ես եւ Անին, այս պահին Անիի հերթն է։ Այո, լսում ենք երաժշտություն, հուսով եմ լավ բան ենք լսելու, որ հայտարակ չենք գնացինք։ Այո, ես կոհեմ, իմ ճաշակներն են լավ։ Ապես, շնորհակալություն։ Շնորհակալ եմ նաև գործընկերներին, որ պատիվս գետնով չեն տալիս, լավ երաժշտություններ են դնում։ Այո, և լավ երաժշտությունից զատ մեր տաղավարում են հնարավոր բոլոր սանդղակներով հմայիչ կանայք, ում սիրով ուզում ներկացնել Delta Clinics բժշկական կենտրոնի տնօրեն Մարիամ Վահանյան, ասենք բարև ձեզ, բարի լույս։ Բարև ձեզ, Տիկին Վահանյան։ Եվ բժիշկ սոնոգրաֆիստ Աննա Մարկարյան, կրկին ասենք բարև ձեզ, բարի լույս։ Բարի լույս։ Եկել ենք հասել ենք մի այսպես սեզոնային փոփոխության, երբ որ արդեն աշուն է կամ խոր աշուն։ Աշուն է անձրև, տերևներն անձրև։ Այո, այո, այո։ Այդ դողում են, որից հետո մրսում են ստերևույթին, ինչ որ մի բան սխալ է լինում, բայց մինչև այդտեղ կգանք հասնենք, եկեք հասկանանք այսպես սեզոնային փոփոխությունները ինչ ստրացումներ կան։ Կարող են ունենալ այս փոփոխությունները։ Գիտեք, երբ ամառ է, քիմիայի օրենքը ինչպես է, եթե հագնում ենք որևիցե շոր կամ կոշիկ, տեսնում ենք ոտքը նորմալ հանգիստ, բայց երբ գալիս է արդեն ձմեր, աշուն, տեսնում ենք այդ հագուստը մեր վրա մի փոքր լայնացած են, կոշիկը նույնպես, դրա համար քիմիաուրին այդպես է տակ եղանակին ընդարձակվում ենք, իսկ եթե ցրտում է, մենք սեղմվում ենք, նույնը եւ օրգանիզմը։ Բայց դրա հետ մեկտեղ նաեւ սեղմվում է մեր անոթները։ Անոթները սեղմվելուց, եթե ունենք խնդիրներ, ապա տալիս են լուրջ փոփոխություններ օրգանիզմի համար։ Ինչու, որովհետև եթե անոթ այնտեղ մի փոքր պատը աթերոսկլերոզիկ վիճակ է, կամ կարծրացած է, կամ նեղացած է, ապա այդ դեպքում ճնշումը շատ բարձրանում է, բացատրեմ ավելի ճիշտ, ինչպես է առուն, եթե լայն է առուն, ջուրը հանգիստ գնում է, եթե նեղանում է, ինքը արագ է գնում, ինքը բարկացած է գնում, ճնշումով է գնում, նույնը եւ մեր օրգանիզմում անոթների մեջ մեր արյունն է այդպես։ Եվ այդ ժամանակ արդեն եւ սրտի վրա է ազդում, որովհետեւ եթե ճնշումը բարձր է, հաճախ մարդիկ ասում են, ես 200 ճնշումին հանգիստ դիմանում եմ, դա իմն է։ Ոչ,
այդպես չի կարելի, որովհետև դա օրգանիզմի վրա է անդրադառնում, առաջերտին սրտի վրա, և կարող է խնդիրներ առաջանալ, անգամ եթե արյունը խիտ է, ապա տրոմբ և ճակատագրական խնդիր մարդու համար, և այս ժամանակաշրջանում է, որ ինսուլտն ու ինֆարկտը չափից ավելի շատացել են։ Ասլանային շրջանում։ Չափից ավելի շատացել է, պետք է յուրաքանչյուր մարդ հետազոտվի և հատկապես տղամարդկանց, որոնք չարաշահում են վատ սովորույթները և կանգնում հետագայում խնդրի առաջ։ Իսկ որակյալ և գեղեցիկ ապրելը յուրաքանչյուրի սպարտավորությունն է։ Անոտները պետք է անպայման կատարվի դուպլեքս հետազոտություն, պետք է անպայման արյան անալիզ արվի և նաև սրտի էխոկարդիոգրամա, որը պարտադիր է գրեթե բոլորի համար, որտև հաճախ լուր առանց խնդիր առաջացնելու կարող է սիրտը աշխատել, բայց խնդիրներով, եթե լինում է, ապա բժշկի հսկողություն և բուժում։ Եվ շատ վատ է անդրադառնում նաև մեր վահանաձև գեղձի աշխատանքը ամբողջ օրգան համակարգի վրա, որովհետև վահանաձև գեղձը մեր ամբողջ օրգանիզմի մատորիկն է, հաճախ վահանաձև գեղձի խնդիրներ ունենալուց տալիս է խնդիրներ հոդերին, որը ոսկորներին հոդերին, որովհետև մենք ասում ենք հոդերի համար, որպիսի ոսկրերը չցավի, որպիսի ողնաշարը նորմալ լինի, ապա անպայման մենք խմում ենք կալցիում և վիտամին D։ Խմում ենք, մանավանդ ես անիմաստ, չէ՞, մեր ես արևոտ եղանակին, որ մտածում ենք արևը հրաշալի է մեզ մոտ, ու անիմաստ ինչու, հենց դա գալիս է ինչու, պետք է պատասխանի մեր բժիշկները, հետազոտությունները, որովհետև եթե վահանաձև գեղձը խնդիր ունի, ապա չի թողնում օրգանիզմում ներծծվի կալցիումը և վիտամին D-ն։ Արյան մեջ ինքը միշտ ցածր է, իսկ եթե ցածր է, ապա դիմադրողականությունը ընկած է, եթե ցածր է, ապա ուռուցքային հիվանդությունները հատկապես ասում են, որ առաջանում է այն մարդու մոտ, որի վիտամին D-ն ցածր է։ Այո, և ամենակարևորն եմ ուզում ասել, որ վահանաձև գեղձը համարվելով մեր օրգանիզմի մատորիկը, նաև այն կարգավորում է մեր ամբողջ օրգանիզմի ընդհանուր վիճակը, սկսած եղունգներից, սկսած մազերից, հաճախ, շատ հաճախ մազաթափություններ է լինում, և պլյուս դրան մենք COVID տարանք, իսկ COVID-ի հետևանքը շատ ավելի վտանգավոր է և պետք է անպայման հետ COVID-ային բուժում անցկացվեր, իսկ որևից է մեկը չի արել, չի խնամել, վիտամիններ չեն ընդունել, օրինակ շատ շատերի մոտ մազաթափություն է եղել և մտածում են, դե ոչինչ չի օգնի, կամ քսում են սխտոր, իսկ սխտորից հետո մենք դեպք ենք ունեցել, որ եկել են ամբողջ մազերը թափվել է և չի աճում, որտեղ սխտորը ինքը այրել է ամբողջ այդ արմատը, այո, մազարմատը, դրա համար յուրաքանչյուրին կա հրաշալի բուժում, որ բժիշկները նշանակում են, և կա նաև մեզոթերապիայի ձևով մենք պլազմոթերապիային կանամ, որը բավականին նյութափոխանակությունը լավացնում է, և ոսկրերի համար մենք ունենք բուժումներ հրաշալի, և հոդերի համար, որ մենք արտակարգ, դա կարելի ասել, մենք ինքներս ենք վերապատրաստվել արտ երկրից եկած բժշկի կողմից։ Հիմա այս ամենի մասին հերթով կարգով շարքով կխոսենք, բայց դրա համար պիտի կարճատև գովազդ դիտենք, հետո վերադառնանք ու շարունակենք զրույցը։ Վերադարձանք բարեկամեր, խոսում ենք սեզոնային փոփոխության գանգատներից և ոչ միայն, այստեղ են մեր տաղավարում են Դելտա Կլինիքսի տնօրեն Մարիամ Վահանյանը և Աննա Մարկարյանը, բժիշկ սոնոգրաֆիստ, շատ գեղեցիկ բերեց Տիկին Վահանյանը այսպես իր տանոթայինը կապելով վահանաձև գեղձի հետ, հետո գնացինք դեպի հոդեր, էլ մազաթափությունից, էլ եղունգներից, գրեթե համալիր ամեն բան ասված է, բայց գնանք այսպես մասնավորող պարագայական, ինչպես հայոց լեզվում
սիրում են ասել։ Եկեք հերթով հասկանանք, թե որի համար ինչ հետազոտություն է պետք եւ ինչ բուժումներ է առաջարկում Դելտա կլինիկը։ Ու առասարակ երբ դիմել բժշկին, որ մի քիչ ցավում է արդեն դիմել, թե մի քիչ համբերել հետո դիմել, այս պահնել է։ Այդ մի առանձին հաղորդման հարց է, ես դիմա երբ դիմել։ Լավ, որպես ախտորոշող բժիշկ ասեմ, որ պետք է դիմել անգամ եթե չկան գանգատներ։ Զուտ կանխարգելի նպատակով անցնել որոշակի հետազոտություններ, որովհետև կան հիվանդություններ, մասնավորապես հոդերի հիվանդությունները և ոչ միայն հոդերի, որոնք կարող ենք ախտորոշել սոնոգրաֆիկ եղանակով, նախքան տվյալ պացիենտի մոտ գանգատների ի հայտ գալը։ Եվ հետևաբար խնդիրներից էլ կձերբազատվի ապագա։ Այո, հետևաբար ճշգրիտ ախտորոշման և գրագետ բուժման դեպքում մարդը կարող է պահպանել իր ամբողջությունը երկար տարիներ։ Սոնոգրաֆիկ հետազոտությունը աղդի ժամանակաշրջանում մեծ առավելություններ ունի, գրեթե բոլոր օրգան համակարգերի հետազոտություն է կատարվում, ինչպես Վահանաձև գեղձի, իդեպ մեզ մոտ Վահանաձև գեղձի հետազոտությունը կատարվում է գրանցվելու դեպքում անվճար, և հոդերի հետ կապված խնդիրները, հոդերի սոնոգրաֆիկ հետազոտությունը կատարվում է մատչելի տարբերակով, ընդամենը 5000 դրամ։ Հոդերի հետ կապված խնդիրները հայտնաբերելուց կատարվում է մեզ մոտ գրանցվելու դեպքում անվճար դենսիտոմետրիկ հետազոտություն։ Դա ոսկրերի խտության ստուգումն է, դասեք ես էլ եմ ինքից սովորել արդեն։ Կալցիումի հագեցվածությունը ոսկրերում։ Սոնոգրաֆիկ հետազոտման ժամանակ, եթե տվյալ պացիենտը դիմել է մեր կենտրոն, ունի հոդացավեր, ունի ողնաշարի խնդիր, ցավետ պարանոցի հատվածում կամ գոտկային շրջանում, ոտքերում ցավեր, թմրածություն կամ այտուցվածություն, ապա կատարվում է նախքան գանգատները լսելուց հետո կլինիցիստ ուղարկում է հետազոտությունների, մեզ մոտ կատարվում է անոթների դուպլեքս հետազոտություն, որը նույնպես կատարվում է մաչելի տարբերակով, գրեթե բոլոր հետազոտությունները, յուրաքանչյուրը մեզ մոտ արժեն 5000 դրամ, կատարվում է դուպլեքս հետազոտություն, որի միջոցով մենք հայտնաբերվում ենք ինչպես զարկերակային, այնպես էլ երակային ախտահարումները։ Զարկերակային ախտահարումներից ամենահաճախ դուպլեքս սկանավորման ժամանակ ախտորոշվում են զարկերակների ատերոսկլերոզիկ հիվանդությունները, որոնք խոշոր տրամաչափի զարկերակների ախտահարումը ոչ ժամանակ տեղի ունենում և լուսանցքի նեղացում։ Հիմնականում հանդիպում է ծխողների մոտ, զարկերակային բարձր ճնշում ունեցողների մոտ, ոնոս մոտ կան ճատպասպիտակության փոխանակության խանգարում։ Ախտորոշում ենք հաճախ դուպլեքս սկանավորման դիաբետիկ անգիոպաթիաները, որոնց ժամանակ տեղի է ունենում ավելի փոքր տրամաչափի միկրոցիրկուլյատոր ունի զարկերակների ախտահարումներ, էնդարտերիտներ, եթե շաքարային դիաբետը ինքը զուգորդվում է ատերոսկլերոզի հետ, ապա ավելի վարդանում է տվյալ պացիենտի վիճակը։ Ցուրտ ժամանակներում զարկերակային սպազմների հետևանքով և զարկերակների ախտահարման հետևանքով հաճախ տեսնում ենք նաև էնդարտերիտներ։ Հենց այսօր առավոտյան ունեցել եմ էնդարտերիտով դեպ տղամարդեր, որը ծխում է, եղանակներ ցրտել է, իր մոտ արդեն գնում է և պերիֆերիկ վազոսպազ, և մանր տրամաչափի զարկերակների ախտահարում։ Այո, հաճախ ախտորոշում ենք նաև երակային խնդիրները, որոնցից ամենահաճախ դիագնոզվողը դա վարիկոս հիվանդությունն է, որը ընդհանում է երակային անբավարարությամբ։ Նշեմ, որ երակային խնդիրը կարող է լինել ինչպես առաջնային, այնպես էլ երկրորդային։ Եթե կա վարիկոս հիվանդություն, դա կարող է լինել նաև տարբեր հետևանք տարբեր խնդիրների, լյարդի մեծացման, ներորովայնային ճշման մեծացման հետևանքով երակային հոսքի խանգարման և հետհոսքի նշաններով պայմանավորված, որոնք կապված են ներորովայնային ճշման բարձրացումով։ Դա լյարդի մեծացումն է, դա փայծաղի մեծացումն է, լյարդային տարբեր հիվանդություններն են, որոնք ընդհանում են լյարդի ճարպակալումով և մեծացումով, փոքր կոնքի ախտահարումներ են, կանանց, որ դրանք կարող են լինում մեծ միոմաների տեսքով, որոնք նույնպես երկարատև, եթե լինում են տվյալ պացիենտը, չի հետազոտվում, չգիտի դրա մասին, դա կարող է երկրորդային բերի վարիկոս հիվանդության առաջացմանը։ Տղամարդկանց մոտ փոշտի շրջանում տարբեր հիվանդությունները, սենալարի երակի
լայնացումները նույնպես կարող են վարիկոզի պատճառ լինել։ Վախենալու բաներ եք ասում, այս ամենը վախենալու համար բնականին պետք է հետազոտվել։ Վախենալու է այն ժամանակ, երբ ունի, բայց երբ չունի, նախապես արդեն 35-ից հետո ինչու՞ չէ, պետք է անպայման խոլիստերինը ստուգել, որովհետև խոլիստերինի խիտ լինելու պատճառով, բարձր լինելու պատճառով արդեն լյարդի խնդիր կարող է լինել, գլխուղեղի սնուցման խնդիր, անոթների բոլոր ծայրանդամների լյարդը եթե նորմալ չի աշխատում, այսինքն լյարդը մեկ ընդմերդ մենք պետք է դեղորայքային բուժումներ անենք, որպեսզի նորից իր բջիջները ինքը երիտասարդացնի, նորից իր ֆունկցիան կանոնավորի, որպեսզի ամբողջ օրգանիզմը նորմալ լինի, որովհետև եթե խնդիր կա, եթե խոլիստերինը բարձր է, ապա ամբողջ օրգանիզմի համար խնդիր է առաջանում։ Այս պահին կարելի ասել կանանց գրեթե մոտավորապես, եթե չասեմ 60%-ը ունի հոդերի խնդիր եւ ցավային սինդրոմ, հակապես COVID-ից հետո միտեսակ համատարած է հոդերի պրոբլեմը եւ մազաթափությունը, հատկապես ավելորդ քաշն է դրանց ստացում շատ խանգարել, իսկ այո, եւ ավելորդ քաշը եւ նստած կյանքը, նստակյաց կյանքը, այո, դրա համար յուրաքանչյուրը պետք է նույնիսկ անգամ այն կինը, որը չի ցավում հոդերը, պետք է ստուգի, որովհետև հոդերի ախտահարումը գնում է խուլու համար, երբ որ արդեն ցավային սինդրոմ կա, այն ժամանակ արդեն երևույթներ, ոսկնային լուրջ արդեն փոփոխություններ, որոնք վերականգնել անհնար է։ Իհարկե պետք է, երբ սկսում է ցավը, այդ ժամանակ կա հրաշալի բուժում, պլազմոթերապիա, որը ինքը բավականին կարելի ասել հրաշալի բուժում է, եւ այդ ցավային սինդրոմը առաջի անգամից արդեն մոտավորապես 50-60% ցավը վերանում է։ Երկու բառով ինչ իրենից ենթադրում պլազմո պլազման ուղղակի վերցնում ենք մարդու սեփական այրոնը, առանձնացնում ենք, եւ չի ցավում պլազման, բացարձակ չի ցավում, ինչպես հետույքից են սրսկում, նույն տեսակ ցավ է, որովհետեւ ոսկրերի մեջ չկա նյերվաթելեր, երբ որ ոսկրի մեջ ասեղը մտնում է, այդ երկու ոսկրի, ոսկրի թե հոդի, հոդի, բայց ոքացո երկու հոդերի, այո, երկու հոդերի մեջ տեղա ջլի մեջ, ապա ջլից գնում է դեպի, եւ այնտեղ արդեն ներարկում ենք այդ պլազման, ինքը ունի սնուցող մի բան է, ոնց հասկանում եմ, սնուցող եւ հեղուկը այնտեղ, քանի որ պակասում է, պլազման տալիս են, որպեսզի այնտեղի հեղուկը նորից վերականգնվի, եւ ոսկրը ինքը արդեն աշխատում է առանց իրար սկսելու, հոդը նորից էլի աշխատում է ապահով պայմաններում, եւ լիարժեք իր աշխատանքը անում է, քրքրթոց, վնասված, մաշվում, ես ճիշտ եմ հասկանում, նույն պրոցեսը նաև մազաթափության համար կարելի է օգտվել։ Բացի դրանից, իհարկե, մինչև մենք հոդի այդ բուժումը անցկացնելը, անպայման սոնոգրաֆիստը մեր հրաշալի տեսնում է հոդի վիճակը, այնուհետև մենք այդ պրոցեդուրան կատարում ենք, եւ նաեւ դենսիտրոմետրիա ենք անում, որովհետև դենսիտրոմետրիայի միջոցով մենք, քանի որ կալցիումի պակասն ենք ոսկրերում տեսնում, արդեն կոմպլեքս բուժում ենք նշանակում, որովհետև կալցիումը պարտադիր է, վիտամին D-ն պարտադիր է յուրաքանչյուրին, դրա համար իմ շատ սիրելի ժողովուրդ, ես ձեզ խնդրում եմ, եւ իհարկե նաեւ, եթե դուք ձեր առողջության մասին մտածում եք, ես մտածելով անվճար հայտարարել եմ գրեթե տարին 12 ամիս Վահանաձև գեղձի սոնոգրաֆիան անվճար եւ դենսիտրոմետրիան անվճար, որովհետեւ Վահանաձև գեղձի մենք խնդիր ունենք միշտ տարածաշրջանի պատճառով, իսկ տարիքի հետ կապված մեր կալցիումն է դուրս գալիս մանավանդ մենոպաուզայից հետո կանանց մոտ, որպեսզի այդ խնդիրը չլինեն, դրա համար տարին մեկ անգամ անպայման ստուգվել, եւ ստուգել նաև կրծքագեղձերը, կրծքերը, որովհետև եթե ամիսը մեկ դուք յուրաքանչյուր անգամ շոշափեք, ապա փոքր-ինչ փոփոխությունը դուք կարող եք նկատել եւ գնալ մամոգրաֆիա կատարելու, որովհետև
Ցավոք դա էլ է տարածված, այս խնդիրն էլ է տարածված։ Ամենա առաջի տեղում է, որ կրծքագեղձի ուռուցքը գրեթե տանջում է յուրաքանչյուր հայ կնոջ։ Դրա համար այս պահին, որ ես եկել եմ, նույնպես ուզում եմ հայտարարել, որ եւ հերթագրեպեք մամոգրաֆիան մեզ մոտ 5000 դրամ է։ Յուրաքանչյուրի համար դա հասանելի է, հենց պրոֆիլակտիկայի համար տարին մեկ անգամ պարտադիր է դա, ոչ թե ես եմ ասում, այլ ամբողջ բժիշկներն են ասում։ Դուք հենց նոր 2+1 ակցիա բարձրաձայնեցիք Տիկին Վահանյան։ 3 ակցիա։ 3+1։ Չէ, 2+1 չէր, մեկը Վահանաձև գեղձներ, հետո դենսիտրոմետրիա, բարոդենսիտրոմետրիա, այո, եւ իհարկե արդեն այստեղ մամոգրաֆիան եւ։ Դա ստացված, հա, շատ լավ։ Ուզում եմ ասել, այլ ինչ լավ ակցիաներ կան, որոնց մասին կարելի է խոսել եւ պատի առիթն է նաև մարդկանց ուղղորդելու դեպի այդ կողմ, մարդիս կարող են նստածել չգիտեն ինչ անել։ Իհարկե, գիտեք ինչ, տղամարդկանց մոտ ավելի շատ տարածված է ողնաշարային խնդիրները, շատ։ Եվ իսկապես, դա լավ հիշեցիք, ուրիշ մասն է։ Տղամարդը, դու գիտեք, չէ, տան հիմքն է, տան ինչ խնդիր կա, ինչ հոգս կա, պետք է լուծի մեր տղամարդը։ Ցանկալի է, որ այդպես լինի, իհարկե միշտ չի, որ այդպես է, բայց այո։ Դե գիտեք ինչ, չէ, դա այդպես է այն անձնավորության, այն ընտանիքում, որտեղ կինը կայացած է, որտեղ կինը տալիս է ջերմություն, տալիս է սեր, տղամարդը կրկնակի երակել պատասխանում է եւ նաեւ իր աշխատանքով։ Ես սիրում եմ հայ տղամարդուն, ես գտնում եմ հայ տղամարդը այն գրեթե կերպարն է, որ կարելի է հենվել նրա վրա ի տարբերություն աշխարհի բոլոր տղամարդկանց։ Եթե ցավում է մեր տղամարդու ողնաշարը, ուրեմն բոլորը նստած են նրա վզին։ Ապա պետք է անպայման կատարվի ռենտգեն հետազոտություն եւ նաեւ գա նյուրոպաթոլոգի մոտ, որովհետեւ եթե բորբոքում է, եթե երկու ողը նստում է իրար վրա, սեղմում է նեռը։ Սեղմում է նեռը արմատը, բնականաբար այստեղ բոտբոկման հետևանքով, այդ ուցահանելու նպատակով, իհարկե ես բժող բժիշկ չեմ, բայց որպես բժիշկ ասեմ, որ կատարվում է որոշակի սկզբնական շրջանում հակաբոտբոքային բուժում, այնուհետև մեր նյարդաբանը կատարում է նաև պլազմոթերապիա, մեզ մոտ կատարվում է նաև ողնաշարի պլազմոթերապիա։ Ես ճիշտ եմ հասկանում, որ պլազմոթերապիան գրեթե բոլոր խնդիրները կարող է լուծել է։ Գիտեք ինչ է, մեր օրգանիզմի ռեզերվը, մեր ներքին ուժը շատ մեծ է, էներգիան չափից ավելի մեծ է։ Մարդը կարող է պայքարել բոլոր հիվանդությունների դեմ, եթե ինքը ուզենա, անգամ ուռուցքային հիվանդության, եթե հավատ ունի, եթե պայքարում է, եթե ուզում է եւ ցանկություն կա, այն կողքին կանգնում։ Մենք այս պլազմոթերապիան իրենից ինչ է ներկայացնում, ցավող հատվածը կամ բորբոքային հատվածը։ Մենք երբ սրսկում ենք, իհարկե ողնաշարի մեջ չենք սրսկում, որ մարդիկ ասեն, օй, վտանգավոր է, բա որ կպնեմ ողնաշարին, ոչ, ողնաշարից մոտավորապես 10 սանտիմետր հեռավորության վրա մկանների մեջ սրսկում են, բարձրանում է օրգանիզմի դիմադրողականությունը պլազմոթերապիան ներարկելուց հետո, եւ բարձրանալուց հետո օրգանիզմի այդ մասի դիմադրողականությունը ինքը պայքարում է եւ վերասում ցավի սինդրոմը։ Հրաշալի բան է պլազմոթերապիան փաստը։ Ես ոնց որ թե գլխի եմ ընկնում ձեր գեղեցկության գաղտնիքից մեկը, որի մասին որ այսքան խոսեցինք, ըստ երևույթին պլազմոթերապիան այստեղ լավ օգուտ է գալիս։ Գաղտնիքներ անում են, այո, ճիշտ է, նաև դեմքին։ Այն դեմքը հենց դրանից է գեղեցիկ։ Հաճախ մարդիկ ասում են, տարիները ձեր վրա չի ազդում։ Իհարկե մենք ունենք կոսմետոլոգ, որ եթե խնդիր կա, փոքր ինչ խնդիր, անմիջապես նայում է ինձ, որ դա վերացնի, եթե կա ցավային խնդիրը մենք վերացնում ենք անմիջապես մեր հրաշալի բժիշկների եւ նաեւ պլազմոթերապիայի շնորհիվ, եւ իհարկե կորոնավիրուսից հետո, երբ ես հիվանդացա, իմ մազերը նույնպես ցավալի էր, բայց քչացել էր, հայտարարք վիճակում էր, ժողովուրդ ջան, կարելի է վերականգնել այն, ինչը որ ժամանակյա ընթացքում կորցնում ենք,
Octombrie 26 ne grete căsore, cărcina ascenc vochșuinderan zovker miațel în mes, e vespain, sirof, ișenc, mer, haortman, gorțan, kernerin. Propolia prancane și paștana caner, ca ați zice, hai asta nu m-am dis anume, asteria de ragorța can în cheruțiune. Propolia e ambocște sa canin care au exerc vrel voci mie, asteria de rata na înțeanțiți, ai naiv, pat vrel online zangare, lov zero tasner cu, ut hariuri in hariuri cam, asteria GTM, caichi micioțov. Մեր հաղորդման գործընկերն է նաև Աջափնյակ Սոմատոլոգիական կլինիկան, որը ներկայացնում է գերմանական Ալֆա-դենտ իմպլանտացիոն համակարգը, ինչը նորույթ է ոսկրային դեֆիցիտ ունեցող պացիենտների համար։ Ատամնային իմպլանտի տեղադրումը Աջափնյակ Սոմատոլոգիական կլինիկայում կատարվում է ոլորտի առաջատար մասնագետների կողմից, նվազագույնի հասցնելով ռիսկի և ցավի գործոնը։ Նշենք, որ բժշկական կենտրոնում նաև ներկայացված է տարածաշրջանում միակ հանդիսացող Genorai Papaya 3D դիմացնոտային համակարգչային տոմոգրաֆիայի գեր ժամանակակից սարքը, որը ևս բացարձակ անվտանգ է, քանի որ հասցնում է նվազագույնի ճառագայթումը։ Բոլոր մանրամասների համար կարող եք զանգահարել 010-38-0088 կամ 091-38-0089, հասցեն է ավելյան 8-1։ Շնորհակալություն նրանց և մեր հաղորդման հովանավորը նաև Ինսպորտ մարզաառողջարանային համալիրը, որը գործում է 2018 թվականից, որը իր մեջ ներառում է մարզադահլիճ, ջրի մաքրման, քառաստիճան ֆիլտրման համակարգով, լողավազան, 8 լողուղյակով, կարդիոպարապմունքների, մարտարվեստների, խմբային մարզումների, յոգա և մանկական սրահներ, ակումբում գործում է սպա կենտրոն, խանութ և սրճարան։ Համեցեք Ինսպորտ, օգտվեք այդտեղ առաջարկվող ծառայություններից և համոզված եղեք, որ կհեռանաք քո առողջացած, միայն մնում է հիշել հասցեն 100 սևակ, 8-3, հեռախոսահամար 044-44-94-49։ Շատ լավ, մեր համեղ գործընկերը նաև Pizza Ion, որը Հայաստանում նախադեպը չունեցող առաջարկով է հանդես գալիս, այսուհետ ներբեռնելով ձեր smartphone-ներում Pizza Ion հավելվածը, դուք կարող եք դառնալ ինքներդ ձեր խոհարարը, ընտրել բոլոր բաղադրիչները, որոնք որ ձեզ հետաքրքիր են Pizza-ի այսպես պատրաստման համար, պրոֆեսիոնալ խոհարարները ձեր ընտրությամբ, բայց իրենց մատիկներով կպատրաստեն այս Pizza-ն, և առաքիչը կարաքի են հասցեին, որը որ նշել եք, նշենք, որ կարող եք այդ Pizza-ն կոնկրետ այդ տեսակը պահպանել, կարող եք այո ուղարկել ձեր ընկերներին կիսվել, նորից կրկնել այս պատվերը, եթե հավես չունեք այսքանը մտածել, ապա այնտեղ կան տեսակներ, կարող եք ընտրել արդեն պատրաստի տեսակներից, մի խոսքով բարի ախորժակ։ Մի մեծ կիքս ունեցանք այս ընթացքում, անի, այնքան տարվան քյուրերով, պրոցեսով, ընթացքով, որ չհասցրեցինք պատվիրել, դեռ կհասցնենք, այո, ունեցեք պատվիրելու այդ ամենը։ Այո, այո, եւ իհարկե շնորհակալ ենք այս Օլիվեր Խանութ սրահին, գերմանական հրաշալի հագուստ է շատ փափուկ մարմնին, ինչպես նկատում եք հաճույքով, այսպես նստած վայելում են, գեղեցիկ է տղամարդու կանանց տեսականի ընտեղ կա, զեղչեր կան մշտական, այնպես որ կարող եք այցելել, մշտական չէ, այս պահին կան զեղչեր, այնպես որ կարող եք Երևան մոլի, այո, առաջին հարկ այցելել եւ դուք էլ օգտվել այս ընտեղ, ինձ ամենաշատը դուր են գալիս այդ վերնասգեսները, Ես հասկացա, որ վերնաշապիկա սազեմ, այս Օլիվերի բոլոր շապիկները սազում են ինձ։ Եթե ինձ սազում են, ապա ձեզ կսազեն ու կսազեն, սիրելիներ։ Եվ վերջում իհարկե ուզում ենք խոսել սիրո մասին, ինչ օր առանց սիրո, չէ՞, մասին գոնե հիշելու։ Այո, Յոկոյի և Ջոն Լենոնի։ Իհարկե, այստեղ մի քիչ բարդ հարց է, ինչքանով է սեր, ինչքանով է ջղայնացնում Բիթլամաներին եւ այլն, բայց դե փաստը մնում է բարդ, այդ մարդը սիրում է այդ աղջկան, ուզում եք ուզեք, չեք ուզում մի ուզեք։ Գնանք դիտելու այս մասին տեսանյութը։ Նալի
Liverpool-ian քարյակի 10 տարվա մենակատարներ, ում սիրահարված էին հարյուրավոր գեղեցկուհիներ, նրա կողքին արտասովոր ու մի քիչ էլ տարօրինակ ճապոնուհի, ում գեղեցկուհի միայն ինքն էր համարում, իսկ մյուսները վհուկ, կախարդ, անտաների Յոկո, որ տիրեց Լենոնին ու քանդեց Բիթլզը. Սիրո արտասովոր պատմությամբ Ջոն Լենոն և Յոկո Օնո. ...1965 թվականն է, օգնեք ինձ նորից զգալ հողը ոտքերիս տակ, ասում է Լենոնը իր Help, օգնիր երգում. Նա 24 տարեկան էր ու արդեն վայելում էր կյանքի բոլոր հաճույքները, փառք, միլիոններ, սիրելի կին ու երեխա և իհարկե բիթլամանիա, որ տարածված էր աշխարհով մեկ. Բայց հենց այդ փուլում էր Լենոնի մոտ դատարկության զգացում սկսվել, ու հենց այս երգից մեկ տարի անց, 1966 թվականի Լոնդոնի ավանգարդիստական ցուցահանդեսի ժամանակ, նա հանդիպեց ճապոնուհի նկարչուհուն, Յոկոին. Աբստրակտ ոճի քանդակների ու կտավների կողքին Ջոնն իրեն հիմարի պես էր զգում, իսկ այն նկարչուհին նրան միանգամից էր հետաքրքրել, իր արտասովոր հայացքներով ու արտասովոր արտաքինով։ Լենոնի հետ հանդիպման օրը Յոկոն իր օրագրում գրել էր. «Վերջապես հանդիպեցի տղամարդուն, ում կարող եմ սիրել»։ Հետո սկսվեցին արտասովոր նկարչուհու արտասովոր ակնարկները, ամենօրյա բացիկների տեսքով, որ նա ուղարկում էր Լենոնին. «Կարճ գրություններ, պարիր, շնչիր, նա իր կրակին մինչև լուսաբաց»։ Հետո Օնոն սկսեց նաև զանգել Ջոնին, նրանք ժամերով խոսում էին արվեստից ու սոցիալական անարդարությունից, որ այդքան հուզում էր երկուսին էլ։ Սինտիան, Լենոնի առաջին կինը, սկզբում սովորական էր վերաբերվում այդ զանգերին։ Բիթլաման կանայք ու գեղեցկուհիները մեկ անգամ չէ, որ ամուսնուն սեր էին խոստովանում, բայց ամեն բան փոխվեց, երբ Հունաստանից վերադառնալիս Սինտիան Յոկոին գտավ ամուսնու անկողնում։ 6 տարվա միությունից հետո 5 տարեկան տղայի հետ Սինտիան լքեց Լենոնին և սկսվեց Լենոն-Յոկո հարկածային ֆիլմը։ Ճապոնացի բանկիրի դստեր և Բիթլի միությունը ոչ ոք չէր հասկանում, բայց դա չէր հետաքրքրում մինչև ականջների ծայրը սիրահարված Լենոնին։ Նա մարդ է, ում հետ ես կարող էի վիճել ու հաշտվել, ինչպես հին ընկերոջ հետ, բայց ես կարող էի նաև սիրով զբաղվել նրա հետ։ Նա մարդ է, որ կարող է շոյել իմ գլուխը, երբ ես հոգնած եմ, հիվանդ կամ էլ դեպրեսիայի մեջ։ Մարդ, որ կարող է փոխարինել ինձ մորս։ Մեր սերը նման էր նրան, ասես ես մի մեծ նվեր էի շահել։ Նրան, ում Լենոնը մեծ նվեր էր անվանում, Բիթլզի երկրպագուներն ուղակի անիծում էին։ 1968 թվականն էր, երբ Ջոնն ու Յոկոն ամուսնացան, 1969-ին Բիթլզն այլևս չկար, և հենց սրանում էին մեղադրում Յոկոին։ Լիվերպուլյան քարյակի մեջ սատանա է մտել, «Սև վհուկը քանդեց Բիթլզը», գրում էին բրիտանական թերթերը։ Յոկոն ոչ մի կերպ լեզու չէր գտել Բիթլների հետ, թեպետ տղաների միջև պայմանավորվածություն կար ձայնագրման ստուդիա կանանց ու աղջիկների չբերել, բայց Յոկոյով կախարդված Լենոնը ամենուր նրա հետ էր։ Նա բացարձակ գլուխ չէր հանում երաժշտությունից, բայց հուշում էր Փոլին ինչպես երգել, իսկ ինձ նվագել թմբուկի վրա։ Մենք իսկական կատաղության մեջ էինք, բայց դրա հետ ոչինչ չէինք կարողանել։ Ջոնն ասես չէր լսում մեզ։